Տախտատան, տիպիկ ֆրանսիական խմորեղեն, որը հասարակ է իր բաղադրիչներով, բայց շատ հարուստ համ ունի։ Այն բաղկացած է բավականին հաստ կարամելիզացված խնձորային շերտից եւ շատ բարակ խմորից։ Տվյալ դեպքում ես օգտագործել եմ շերտավոր խմոր։ Իդեպ, իր առանձնահատկությունը կանում է նրանում, որ սկզբում լինում է մրգային շերտը եւ հետո խմորը, ապա թխվելուց հետո պտտվում։ Այն մատուցվում է գոլ վիճակում եւ թթվասերի հետ։ Իհարկե կարող եք թթվասերը փոխարինել նաեւ վանիլային պաղպաղակով։ Դե ինչ, եկեք պատրաստենք միասին։ Դրա համար մեր խնձորները կտրատում ենք 4 մասի եւ մի քիչ կարագով կարամելիզացնում, բայց չենք եփում մինչեւ վերջ։ Միաժամանակ պատրաստում ենք մեր կարամելը, լցնում ենք ֆորմայի մեջ, վրան շարում ենք մեր խնձորները այսպես բավականին խիտ, ծածկում փայլատի թեղով եւ ուղարկում ջեռոց 190 աստիճանի տակ 30 րոպե։ 20 րոպե հետո փայլատի թեղը հանում ենք եւ եւս 10 րոպե շարունակում եփելը։ Այդ ընթացքում գրտնակում ենք մեր շերտավոր խմորը, կտրում մեր ուզած չափին, ապա դնում ենք խնձորների վրա, ինչպես ցույց եմ տալիս, եփում եւս 20 րոպե 190 աստիճանի տակ եւ պատրաստ է։ Հələ մի հատ նայեք այս տախտատանի գեղեցկությանը, մի հատ հələ փայլը խնդրում եմ, տեսեք էլի։ Ու նայեք խնձորները միջուկը, տեսեք հələ ինչքան ինքը սենց հոլվող եւ փափուկ է, նայեք։ Այ հենց այսպեսին պետք է լինի իսկական տախտատանը, բույրը ուղակի աննկարագրելի է։ Նայեք, հիմա մեկ կտոր կտրել եմ, այստեղ լցրել եմ սերուցք, նայեք ինչ գեղեցիկ է։ Ու հիմա փորձելու եմ ձեզ համար, ինքը դեռ տաք է, ինչպիսին էլ պետք է լինի։ Եկեք միասին փորձենք։ Նույնիսկ խոսքեր չկան, որ ասեմ, թե ինչքան համով է։ Դուք է պատրաստեք այնպես, ինչպես ցույց տվեցի, հավաստիացնում եմ, շատ հեշտ է, արագ է, իսկ համից ուղղակի չեք կշտանալու։ Նայեք հələ փայլը։ Կարող եք պաղպաղակով ուտել վանիլային, էլի վերջնալինելու։ Դե ես գնամ ինձ սուրճ պատրաստեմ, նստեմ այս կտորս վայելեմ։ Իսկ դուք եթե հավանեցիք, մի հապաղեք, լայքեք, բաժանորդադրվեք, որպեսզի բաց չթողնեք նորանոր համտեսումներ եւ բաղադրատոմսեր, պաչիկներ բոլորիդ։